Ապրիլի 26-ին Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանը Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում կազմակերպել էր մասնագիտությունների օր Վանաձորում 2013 խորագրով միջոցառում։ Հիմնական նպատակն է մեր աշակերտներին եւ երիտասարդներին ներկայացնել բոլոր կրթական ծրագրերը, բակալավրական, մագիստրոսական ծրագրերը, որոնք իրականացում է Բրյուսելի լեզվաբանական համալսարանը, ինչպես նաեւ երիտասարդական ծրագրերը, որին կարող են մասնակից լինել ինչպես երիտասարդները, այնպես էլ աշակերտները։ Ոչ թե ուսուցանում են լեզուներ, այլ եւ ծանոթացնում են մասնագիտություններին, սովորեցնում ընտրել մասնագիտություններ։ Տարեստարի այդ շրջանակը մեծանում է։ Միջոցառման ընթացքում համալսարանի ստորաբաժանումները ներկայացնում էին բուհի կրթական ծրագրերը, բուհում դասավանդվող ավելի քան 22 լեզուները։ Այսպիսի միջոցառումներ անց են կացվել արդեն երկու մարզերի՝ Գյումրի եւ Եղեգնաձոր քաղաքներում։ Սա թվով երրորդն էր, այն ինֆորմացիոն բնույթ էր կրում։ Երեխաները պետք է տեղեկացված լինեն կրթական ծրագրերից, որպեսզի կարողանան ճիշտ ընտրություն կատարել, ասաց Երևանի պետական լեզվաբանական համալսարանի կարիերայի կենտրոնի համակարգող Լևոն Բաբամյանը։ Նա ուրախությամբ նշեց, որ Վանաձորում ծրագրի նկատմամբ հետաքրքրվածությունը շատ բարձր է, իսկ դպրոցները բաց են, իրականում զգացվում է նման միջոցառումների պակաս։ Շատերի իհարկե շեշտում են, որ սա ուշացած միջոցառում է, քանի որ 12-րդ դասարանցի աշակերտները արդեն կողմնորոշվել են, սակայն մենք այս տարվա միայն աշակերտների համար չենք անում, այլ մնացած տարիների աշակերտների համար էլ, եւ սա ինֆորմացիոն, ոչ տեղեկատվական տեղեկություն է տարածում այդ աշակերտներին եւ երիտասարդներին։ Մշակույթի պալատի սրահում տեղակայված սեղանները ներկայացնում էին բուհի բաժինները, իսկ շրջող աշակերտների հարցերին պատասխանում էին բուհի ներկայացուցիչները։ Երիտասարդական ծրագրեր են, որոնք իրականացնում են Վալերի Բրյուսովի համապետական լեզվաբանական համալսարանի շրջանավարտների միավորումը։ Դա ի վիճ եվրոպական ծրագրեր են, որոնց կարող են 18-ից 30 տարեկան երիտասարդները առանց տարբերության ուսանող են թե ոչ դիմեն եւ մասնակցեն այդ ծրագրերին։ Նրանք ամբողջությամբ անվճար են եւ բուհի նմանատիպ տարբեր ծրագրերը փորձում հայթայթել, գտնել, մասնակից դառնալ, ինչպես նաեւ ինքը առաջարկի, որպեսզի իր ուսանողներին, շրջանավարտներին եւ ապագա դիմորդներին կարողանա ավելի շատ ներգրավել նմանատիպ կրթական ծրագրերում։ Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանի կողմից իրականացվող ծրագիրը երիտասարդական կարճաժամկետ ֆինանսավորվող ծրագիր է եւ շարունակական է լինելու, քանի որ նախորդ մարզերում հանդիպումներից հետո հստակ նկատելի դրական արդյունք է գրանցվել։ Միքի հեռուստաընկերություն, Լուրեր։